Ջորջան, բարև բոլորին, շարունակում ենք մեր աշխատանքը Allianz Trading կայքում։ Սա արդեն 4-րդ տեսանյութն է կապված այս կայքի հետ։ 2 օր առաջ նկարեցի տեսանյութ, 3500 ռուբլի դեպոզիտ ունեի, հիմա արդեն սարքել եմ էլ ավելի շատ ու գնում ենք ակտիվ նպատակներին։ Так, Allianz Trading-ը աշխատում է 1 ամսից ավել արդեն, հիշեցնեմ տարիֆային համակարգերի մասին։ 6.5%, 3% եւ 3.5% ավելի հարմար է մեզ համար ինստում առաջի տարիֆային համակարգը, որովհետեւ դժվար թե իմ բաժանորդների մեջ լինեն մարդիկ, ովքեր $5000 կուզենան ներդնեն այս կայքի մեջ, բայց ասեմ, որ տենց մարդիկ կան ու շատ կան, մենք կարանք ներդրում կատարենք առաջի այս տարիֆային համակարգում, սկսած $10-ից եւ ռուբլիով սկսած 100 ռուբլուց։ Ստանում ենք 2.5% օրական գումար 180 օրվա ընթացքում։ Ամենօրյա մեր այդ գումարները գալիս են այդ տոկոսները, ամեն 24 ժամ 1 ժողովրդյան ձեր բալանսին նստում այդ գումարը եւ կարակ հեշտ ու հանգիստ կանխեկացնեք։ Այստեղ կա նաեւ կալկուլյատոր, կարակ հաշվեք, օրինակ ինչքան դուք կստանաք գումար, օրինակ 10000 ռուբլի եթե ներդրում կատարեք, դուք կստանաք 250 ռուբլի օրեկան, 7500 ռուբլի ամսական եւ ընդհանուր 180 օր ավ մեր մոտ դեպոզիտ աշխատում 180 օրվա ընթացքում, ոնց տեսնում եք, 90000 ռուբլի կարակ աշխատեք, եթե ներդրում կատարեք 10000 ռուբլի։ Так, մեր մոտ ինչ կա ստեղ, ստեղ օնլայն ստատիստիկան է, կարակ տեսնեք ով է ներդրում անում, ով է կանխիկացնում, ստեղ 100 ռուբլի, 10000 ռուբլի, $4300, ինչ որ մեկը ներդրում արեց հենց նոր, $1400, 200 ռուբլի ու տենց քարտ, այսինքն քարտից են ներդրում անում, կանխիկացնում, կարմիներովը կանխիկացնելն է, կանաչովը ներդրումներն է։ Ես այս վիդեոում կներկայացնեմ ձեզ հերթականի կանխիկացումը եւ հերթական ներդրումը։ Ասեմ, որ թիմը շատ ակտիվ աշխատում է, 85 հոգի արդեն թիմումս կա, 13749 ռուբլու աբարոտ եւ դոլարով $18. $2299 եւս եթե իմ թիմը գցի, ես կստանամ պրեմիա $50 ու դա կլինի իմ ամենա հավես բանը, որ կլինի ես կայքում, որովհետեւ ես հենց դրա համար եմ հիմա ակտիվ մասնակցում, որպեսզի եթե $50 ստանամ, հիմա կասեք $50 ինչ փողա, որ այդքան մտածում ես, բայց միջով $50-ին հասնելը ես էլի լիքը գումար եմ ստանալու։ Ու ակտիվ ես ինքս ներդրում եմ կատարում, դրանով իսկ ինձ թվում է բոլորիդ մոտիվացնում եմ, որ դուք էլ կարաք կատարեք։ Հիշեցնեմ ռիսկերի մասին, միշտ ռիսկեր կան, ես այդ ամեն ինչը հաշվում եմ առնում եւ ակտիվ ներդրում եմ կատարում, որովհետեւ տենում եմ եստեղ պերսպեկտիվա կա եւ եթե ապագա տեսնում եք այս կայքի հետ, ապա կարաք դուք էլ ներդրում կատարեք։ Այս պայմանությամբ ունեմ 3950 ռուբլու ներդրում, որի ստանում եմ 98 ռուբլի օրեկան գումար։ Այստեղ ժամը ժողովրդյան գրած է, դուք եփեք գումար ստանալու, բայց այստեղ գրված է Մոսկվայի ժամով, այսինքն 1 ժամ իրանք մեզնից հետ են, այսինքն մեր մոտ պետք է լինի 14:40, որպեսզի մենք գումարը ստանանք օրինակի համար, այսինքն մի ժամ հետո նոր կստանանք այս թվից հետո։ Так, ժողովրդյան, շարունակենք։ 3950 ռուբլի ներդրում եմ արել, 98 ռուբլի ստանում եմ օրեկան եւ ով գիտի, ով չի նայել, նայեք, ես ասում եմ, որ առաջին նպատակս 100 ռուբլի օրեկան ստանալն է, հիմա հասանք է դրան եւ երկրորդ նպատակս նաեւ ստանալ օրեկան գոնե 500 ռուբլի գումար, տեսնենք ինչ կլինի։ Եկեք կանխիկացնենք գումարը, 62 ռուբլի ես սպային դրությամբ ես ունեմ, ընտրում ենք payer, ստեղ գրում ենք 62 եւ 76 կոպեկ։ Նու ռեգիստրացիայից հետո դուք պետք է Nastroike.com գրեք ձեր հաշվի համարները եւ դրանից հետո սխում ենք VVST-ի, այստեղ պլատեժնի կոդն ենք գրում, որը էլի նշում ենք Nastroike.com եւ սխում ենք պատվերդից։ Հիմա ես գրեմ եւ փոխանցենք գումարը։ Հիշեցնեմ, որ գումարը մի անգամից գալիս է ձեր դրամաբանակների վրա, դաժե ես քարտի վրա եմ իմ փոխանցել, եթե դուք ունեք Visa Mastercard, մի անգամից կարաք փոխանցեք, ինքը վերածում է դրամի եւ փոխանցում է ձեր քարտին։ Դեկտեմբերի 3-ն այսօր 62.76 ռուբլի փոխանցել եմ, 62.76 ռուբլի հենց նոր եկավ, նոր ստեղել Մոսկվայի ժամով այլի գրում,
Միջա մենք առաջ ենք ոնց հասկացակ Մոսկվայի ժամից։ Հիմա ես կատարում եմ հերթական իմ ներդրումը, դրա համար իջնում ինչ ներքև, ստեղ դրում եմ թիվը 500 ռուբլի եւ սխում եմ պատվերդից։ Ես ամեն օր ներդրումս ավելացնում եմ, որովհետեւ էլի եմ ասում, ես ունեմ շատ մեծ նպատակ, իմ համար էլի շատ մեծ է 1 միլիոն դրամ աշխատել 3 ամսվա ընթացքում միայն այս կայքի միջոցով։ 1 միլիոն աշխատել 3 ամսվա համար սովորական գումար է, բայց հենց մի կայքի միջոցով դա իրոք իմ համար մեծ բան կլինի։ Եկեք փորձենք ընդամենը 7-8 օրա, որ ես դեռ աշխատում եմ եւ արդեն կան առաջի արդյունքները։ Կարակ ներդրում կատարեք Payeer-ի միջոցով, Kiwi, Yandex-ի եւ Visa, այստեղ կոմիսիաներն ա գրած միջնորդավճարները եւ օրինակ Payeer-ից 1 ռուբլուց սկսած կարակ ներդրում կատարեք, մնացածից 100 ռուբլուց։ Վերիցիկ ապլատի ենք սխվում եւ հեսա մեր մոտ կբացի Payeer-ը, այստեղ մի քիչ այդ 0.95% կոմիսիան ա եւ պատվերդից ենք տալի, MasterCard-ը գրում ենք, եթե ունենք եւ ներդրումը կատարում ենք։ Սենց պահա գալու, ուղղակի պետք է բացեք թազա Edge, սենց վկլատկա եւ արդեն եթե իշնենք ստատիստիկան նայենք, դուք կարող եք տեսնել, որ այս հենց նոր ես կատարեցի, 62 ռուբլի հանեցի, 500 ռուբլի ներդրում կատարեցի։ Այստեղ top leader-ներն են, ինչ որ մեկը 50000 դոլար է ստեղ գցել, ինչ որ մեկը 45000 դոլար եւ ռուբլիով նույնպես շատ մեծ գումարներ են գցել ստեղ։ Եկեք մտնենք կաբինետ, կարող եք տեսնեք, որ ասում եմ, մեր ներդրումը կատարվել է եւ արդեն ունեմ 4450 ռուբլու ներդրում, 111 ռուբլի օրեկան ինձ գումար է գալի ես կայքից, 111 ռուբլին էլ այս պայծրությամբ ինչքան է գալի, եկեք մտնենք ռուբլի ամդը 668, շատ լավ է, իրոք ռուբլին դրամի հետ պետք է բարձրանա, որ իրոք ձեր տամեզի 668 անգամ 111, 741 դրամ օրեկան ես արդեն ստանում եմ Alliance Trading կայքից, եթե հաշվենք անգամ 30, դաժե ինչքան է գալի, 22000 դրամ ամսական, անգամ 3, 66000 դրամ ընդհանրապես գալի, իսկ ես ուզում եմ միլիոն, պատկերացրեք ինչքան ես աշխատանք պետք է կատարեմ այս կայքում, որպեսզի հասնեմ միլիոնին։ Դե իսկ նաև իմ թիմային աշխատանքից եմ ես գումարներ ստանում, եթե հաշվեմ արդեն 10000 դրամից ավել ես գումար եմ կանխիկացրել այս կայքից։ Եթե սխտանք բիվը ցբալանս, դեռ կարող եք տեսնել, որ ամեն օր ամսի 25-ից սկսած, ասենց կարող եք տեսնել 26, 27, 28, արդեն 29, 30, ամսի 1, 2, 3, ամեն օր ես գումար եմ կանխիկացրել, հեսա 1 ժամից 2:40 ինձ էլի գումար է գալու 111 ռուբլի, որը էլի կանխիկացնեմ եւ էլի ակտիվ կշարունակենք մեր գործունեությունը այս կայքում։ Չգիտեմ ինչ կլինի, երբ կփակվի այս կայքը, բայց լավ եկեք նայենք, լավով նայենք եւ մինիմում գոնե 3 ամիս աշխատի եւ ես հասնեմ իմ նպատակին, իմ կարծիքով կհասնեմ։ Դրեք լայքեր, ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք իմ ալիքին, ասեմ, որ իմ Telegram-ի chat-ը, թիմային chat-ը փակել եմ, միայն թողել եմ Telegram-ի ալիքը, ինչ պատճառներով փակել եմ, չի հասցնում, դրա համար դից փակեցի։ Գրեք կոմենտներ, եթե հարցեր ունեն, գրեք ինձ Telegram-ի միջոցով, հաջողություն եմ ախտում բոլորիդ, կայքի link-ը կտանամ նկարագրությունների բաժնում, ու հետաքրքիր եղավ ես տեսանյութը եւ ուզում եմ մասնակցել այս կայքում, կարակ միանակ մեր թիմին, հաջողություն բոլորիդ։